Tatavik Gasparyan իմ քայլը դաշին քաշեմ։ Հարգարժան պարոն վարչապետ, կառավարության ծրագրում դուք կարևորել եք, որ բանկային վարկավորման խոչընդոտների նվազեցումը պետք է լինի կառավարության եւ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի համագործակցության կարևոր հարցը։ Երեք հարց ու պատասխանի ընթացքում մի քանի անգամ խոսվեց վարկերի տոկոսադրույքների նվազեցման, մասնավորապես գյուղատնտեսական սուբսիդիաների մասին, բայց եւ այնպես ցանկանում եմ ավելի ընդհանրական խնդրի մասին խոսել եւ իմանալ ձեր տեսակետը։ Խոսքս բանկային համակարգ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այսպես ասած, անբաժան կապի մասին է։ Նաեւ ցանկանում եմ նշել, որ հեղափոխության շնորհիվ կատարվեց բացառիկ մի բան, երբ ներվեց մոտ 15,000 քաղաքացու, ընդհանուր ավելի քան 7 միլիարդ Հայաստանի Հանրապետության դրամի չափով անհուսալի վարկերի տույժտուգանքները, եւ ինչպես դուք նշեցիք, վերանայվեց մոտ 134,000 քաղաքացու վարկային պատմություն, իջեցվեց հիփոթեքային վարկերի տոկոսադրույքը եւ կանխավճարի սահմանաչափը։ Բայց եւ այնպես կա մեկ հստակ եւ ակնհայտ համակարգային խնդիր, որ դրանք ոչ այդքան մեծ ազդեցություն թողեցին քաղաքացիների կյանքի որակի, ֆինանսական վիճակի վրա, քանզի տասնյակ եւ գուցե 100 հազարավոր մարդիկ այնուամենայնիվ ծանրաբեռնված են վարկերով։ Մեծ մասի վրա այս փոփոխությունները միգուցե ընդհանրապես չազդեցին, շատերը նույնիսկ ժամկետանց չեն, մի կերպ վճարումներ են կատարում մեկ բանկից մյուս բանկը տեղափոխվելով եւ կամ նույնիսկ մեկ այլ բանկային կազմակերպության դիմելով եւ այսպես շարունակ, եւ ի վերջո մերժումներ ստանալով չեն կարողանում վճարումներ կատարել եւ հայտնվում են փակուղու առջև։ Եվ այդ իսկ պատճառով կարծիքներ են հնչեցվում, որ բանկերը թալանում են քաղաքացիներին, զբաղվում են վարկերի վաճառքով, երկրորդական եւ երրորդական պլան մղելով քաղաքացիների ֆինանսական գրագիտության աստիճանը եւ հետագա ռիսկերը։ Կցանկանայի իմանալ, թե կառավարությունը ինչ ծրագրեր ունի այդ մասով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Գիտեք, ես կարծում եմ, որ արձանագրումների մասը ճիշտ էր ձեր, բայց եզրակացությունների մասով ես կարծում եմ, որ պետք չի շտապել, որտեղ այդ պրոցեսը ընդամենը ամիսներ առաջ է տեղ ունեցել, եւ մենք պետք է դեռ սպասենք դրա էֆեկտը հասկանալու համար։ Հիմա մեր բանկային համակարգում կա այսպիսի ֆենոմեն, որը պոզիտիվ ֆենոմեն է։ Մարդը ունի բարձր տոկոսով վարկ, ուրիշ բանկ իրան հրավիրում, ասում է, արի, ես քեզ վարկ տամ, դու տարքո բանկի վարկը փակի, իսկ ես քեզ հիմա առաջարկում եմ ավելի ցածր տոկոս։ Հիմա սա նշանակում է, որ քաղաքացու վարկային բեռը նվազեց, թե չի նշանակում։ Իհարկե նշանակում է։ Հաջորդը, կառավարությունը այսօր սուբսիդավորման ծրագրերը իրականացում, գյուղատնտեսության զարգացման բնագավառում, հիպոտեկային վարկերի բնագավառում եւ այլ վարկերի, հիմա ուսանողական վարկերի բնագավառում, ի՞նչ է սա նշանակում, որ բանկը քաղաքացուն տալիս է որոշակի տոկոսով վարկ, կառավարությունը 2%, 1%, 3% սուբսիդավորում։ Այսինքն սա նույնպես շատ կարևոր ուղղություն է, որը քաղաքացու բանկային վարկային ծանրաբեռնվածությունը նվազեցնում է, եւ մենք սա շարունակելու ենք անել։ Եվ երրորդը, ընդհանուր բանկային տոկոսները Հայաստանում շարունակաբար նվազում են եւ նվազելու են, եւ սա մեր հաջորդ ուղությունն է։ Տեսեք, ես հիմա ասացի, որ կենտրոնական բանկի հետ ունենք մենք նախնական պայմանավորվածություն, որ միայն միկրոբիզնեսի ֆինանսավորման համար 10 միլիարդ դրամանոց վարկային նոր պորտֆելա ստեղծվելու, որպեսզի դա ֆինանսավորվի հասցեական միկրոբիզնես, այն մարդիկ, որ զրոյից ուզում են բիզնես ստեղծել։ Նկատի ունեմ, որ գլոբալ հարցերից մեկը, որ այստեղ կարող էր հնչել, հետևյալն է. իսկ ով է ֆինանսավորելու տնտեսական հեղափոխությունը։ Իսկ տնտեսական հեղափոխությունը պետք է ֆինանսավորի Հայաստանի բանկային համակարգը, եւ կառավարությունը պիտի օգնի, որ այդ բանկային վարկերի տոկոսադրույքները հնարավորինս ցածր լինեն, որպեսզի հասանելի լինեն քաղաքացիներին։ Բայց շատ ավելի կարևոր է քաղաքացիների վարկային գրագիտության ավելացումը, որտեղ մենք երևույթներ ունենք, մարդը գյուղ վարկա վերցնում, գնում
ենթադրենք ջիպ առնում, հաջորդ օրը տանում խփում պատին եւ դրանով ամբողջ պատմությունը ավարտվում է։ Կամ չգիտեմ, բիզնես վարկերով հարսանիք անել եւ այլն եւ այլն։ Այսինքն սրանք խնդիրներ են, որ թվում է թե տենց մեծ ազդեցություն չունեն, բայց եկեք նայենք, շատ կարեւոր է մարդը ֆինանսական գրագիտության աստիճանի բարձրացումը։ Եվ մենք հիմա կենտրոնական բանկի հետ ուզում ենք նաև իրազեկման ծրագրեր անել հեռուստատեսությամբ եւ այլ, որպես մարդը հասկանա ինչ ա դա նշանակում, երբ որ ինքը բանկի հետ հարաբերությունների մեջ մտավ, ինչ կանոններ ինքը պիտի պահի եւ ինչ ռիսկեր են առաջանում, որոնք ինքը պետքա կառավարի։ Արձագանքի քննում։ Մացեք։ Շնորհակալություն պատասխանի համար։ Ես նույնպես կարծում եմ, որ այստեղ հիմնական խնդիրներից է բանկերի կողմից չափից շատ գովազդվող, ամեն ինչի համար վարկ առաջարկող և հեշտ տրամադրվող սպառողական վարկերը, երբեմն նույնիսկ հաշվի չառնելով քաղաքացիներ արդյոք եկամուտի աղբյուր ունեն, թե ոչ։ Եվ կարծում եմ, այստեղ պետական համակարգային մոտեցում է հարկավոր քաղաքացիներին դուրս բերելու այս փակուղուց, և ինչպես դուք ձեր պատասխանում կարևորեցիք, ամեն ինչ անել նրանց ֆինանսական գրագիտությունը նախ և առաջ բարձրացնելու համար։ Շնորհակալություն։ Այո, դա շատ կարևոր է, որովհետև երբ որ այդ բանում էլ է տենց, միայն բանկերի պարագայում չի, երբ որ բարեկամը բարեկամից պարտք է վերցնում, դա որոշակի պարտավորություն է դնում, չէ՞, նրա վրա, և որոշակի ռիսկեր է առաջացնում հարաբերությունների համար, ամեն ինչի համար, հեղինակության համար, այնպես որ նույնը առավել ևս բանկը, և գույքային ռիսկեր է առաջացնում, այս բոլորը պետք է հաշվի առնվի, և պետք է հաշվի առնվի, թե ամեն գումար ինչի համար է ծախսվում, ինքնավ ինչի համար է վերցվում, արժի դրա համար այդ գումարը վերցնել, թե չէ, և ինչ գործողություն է պետք անել, որպես այդ վարկի տակ չմնալ, այլ ընդհակառակը այդ վարկը բարեհաջող փակ